վարձ է վճարվել, եկամտային հարկ է հաշվարվել և հաշվետվություններով ներկայացվել է կամ վճարվել է կամ կվճարվի։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, ինչպես ներկայացրեցիք, թվերը բխում են հենց այդ բազայից, հարկային տեղեկատվական բազայից, որտեղ հաշվետվությունը ներկայացրել են հենց հարկ վճարողները այն աշխատատեղերի վերաբերյալ, որտեղ որ հաշվարկվել և եկամուտ է վճարվել և դրանցից եկամտային հարկ է պահվել։ Թվերի հավաստիության մասով կասկածելը ուղղակի անմտություն է։ Ինչ վերաբերում է վերլուծությանը, այո, մենք որոշակի վերլուծություն արել ենք, այդ զանգվածի մեջ կա ինչպես ստվերից դուրս եկած հատված բնականաբար, այնպես էլ ենթադրվում է, դատելով ապրանքաշրջանառության ծավալներից, այս մասով նույնպես կուզեի անդրադառնալ, ապրիլ ամիսը 2019 թվականի համեմատ ապրանքաշրջանառության և գործարքների քանակով ունի 20-22% աճ։ Վերլուծության մասով նշեմ, որ ստվերի հատվածը բավականին մեծ է, քանի որ մենք ունենք կոնկրետ հսկողական աշխատանքներ, որտեղ պատկերները հստակ են, այսինքն թվային պատկերներ ունենք, հսկողական աշխատանքներ և դրա արդյունքում ավել գրանցված վարձու աշխատողներ։ Վերջերս մի վերլուծական, մեր վերլուծական ստորաբաժանման կողմից ուղղակի մի վարժության արդյունքում ընդամենը մեկ օրվա ընթացքում աշխատողի գրանցման հայտ ներկայացվեց 200 աշխատատեղի վերաբերյալ գրանցման հայտ, խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ վերլուծական վարչությունը ուսումնասիրել էր այն անաձեռնարկատերերին, ովքեր միաժամանակ այլ հարկ վճարողի մոտ հանդիսանում էին վարձու աշխատող և իրավիճակը մեկնաբանելու նպատակով նրանց ծանուցումներ ուղարկվեց, քանի որ ֆիզիկական անձ անաձեռնարկատերը չէր կարող աշխատել այլ հարկ վճարողի մոտ և միաժամանակ իր գործունեությունը իրականացնել։ Եվ այդ վարժության արդյունքում, ինչպես նշեցի, մեկ օրում 200 գրանցման հայտ ստացվեց։ Սա ուղիղ վերաբերում է ստվերի կրճատմանը։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես կարծում եմ այնուամենայնիվ առևտրաշրջանառության մասով մենք պետք է հաշվի առնենք, որ գնաճ էլ կա որոշակի, բայց ենթադրում եմ, որ եթե 20% աճ ունենք, ենթադրենք 5-6% գնաճ ունենք, այստեղ մեթոդաբանությունը որն է, մենք պետք է բաժանենք տենց, հա, թե այսինքն էլ վերլուծության նյութ է, թե ինչքանով է գնաճը նպաստել շրջանառության աճին և որքանով է, այսպես ասած, բնական կամ բուն բովանդակային աճը, այս պայն նման վերլուծություն ունենք, թե… Պարոն վարչապետ, դուք շատ ճիշտ եք, գնաճի գործոնը բնականաբար կա այստեղ, ուղղակի ապրիլ ամսվա մասին ցուցանիշները դեռևս հրապարակված չեն, այո, և այս պայն վերլուծություն այդպիսի չեն կարողանել, շատ ավելի ուշ, երբ որ կունենանք ապրիլ ամսվա վերաբերյալ օպերատիվ տեղեկատվությունը, համապատասխան վերլուծություն, այո, հնարավոր է իրականացնել։ Բայց ամեն դեպքում 22% աճի մեջ չի կարող ամբողջը գնաճը լինել, պետք է… Հա, ճիշտ է, շատ կարևոր է, պարոն Հովանեսյան, դուք վերջին անգամ, երբ որ մենք աշխատանքային հանդիպում ունեցանք, դուք տեղեկանք ներկայացրեցիք, որ ապրիլի առաջին 15 օրվա ընթացքում ՀԴՄ կտրոնների թիվը մոտապես 4 միլիոն հատով ավելացել էր, այնպես որ երևի գնաճը պլյուս այնուամենայնիվ քանակական աճ նույնպես ունենք։ Հարգելի գործընկերներ, ես աշխատատեղերի հետ կապված ուզում եմ ասել, որ բացարձակ թիվը 622,000 է շուրջ, և ուզում եմ հիշեցնել, որ առաջին անգամ 600,000-ի շեմը գրանցված աշխատատեղերի մենք հաղթահարել ենք 2019 թվականի մայիսին և 2018 թվականի մարտի համատությամբ։ Պարոն Քերոբյան, ձեր վերլուծությունը ինչ-որ բան վերլուծել եք այս աշխատատեղի թվի աճը, այնուամենայնիվ այս 100%-ով ստվերի կրճատում է, թե կան նաև նորը ստեղծվող աշխատատեղեր։ Պարոն վարչապետ, մեր վերլուծությունները ցույց է տալիս, որ ինչքան ստվերից դուրս են գալիս, կան տնտեսվարողներ, որ ստվերել են գնում, այնպես չի, որ մի ուղղությամբ է այստեղ, վերլուծությունները ցույց են տալիս, որ սա իսկապես տնտեսական արդյունք է, կամ տնտեսական աճի հետևանք է, և իհարկե անցած տարվա մարտին կորոնավիրուսի պատճառով դեռ աշխատատեղեր չէին կրճատվել, բայց աճի տրենդն էր մի փոքր կոտրվել, և եթե համեմատենք, ստացվում է, որ այս տեմպերով, որ գնանք, մենք մյուս ամիս արդեն գրանցված աշխատատեղերի, ապրիլ ամսվա համար կունենանք գրանցված աշխատատեղերի ռեկորդ ընդհանուր Հայաստանի պատմության մեջ, կարծում եմ, որ
ցուցանիշները խոսում են նրա մասին, որ աշխատատեղերի շուկան կարելի ասել ամբողջությամբ վերականգնվել է, և անապես սպասում ենք մի շաբաթվա ԱԲԿ-ի տվյալներին, որպեսզի տեսնենք, թե ինչ արդյունքներ ունենք արդեն ՀՆԱ-ի և տնտեսական ակտիվության ցուցանիշի մասին. Եթե մենք, եթե ճիշտ եմ հասկանում, մենք ամիս ամսվա հետ ենք վերլուծում, համեմատում, որովհետև սեզոնայնության խնդիր կա, այդ տրամաբանությամբ էլ ես նայել եմ վիճակագրությունը։ Այդ կորը կորի հետ ենք անում։ Այո, մարտ ամսվա համար մենք հիմա ունենք բացարձակ ռեկորդ, այսինքն Հայաստանի պատմության մեջ մարտ ամսվա ընթացքում երբեք ավելի մեծ թվով գրանցված, էլի ուզում եմ ընդգծել, գրանցված աշխատատեղեր չեն եղել, բայց իսկապես պետք է վերլուծվի, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Խնդրեմ, պարոն Գրիգ։ Այո, պարոն վարչապետ, գուցե և մարտի վրա դեռևս դեռ ազդեցություն չկար COVID-ի, բայց ես վստահ եմ, որ այսօրվա թվերը վկայում են այն մասին, որ 5, 10, 21 միջոցառումներով մենք այնուամենայնիվ մի ֆոն ենք ապահովել, որը հնարավորություն է տվել այսօրվա մարտի այդ տվյալները ստանալ, որովհետև իհարկե ավելի մանրամասն գնահատական կտրվի, բայց ես վստահ եմ, որ մեր միջոցառումները, որոնք միտված են եղել աշխատատեղերը պահպանելու և այդ ընթացքը անցնելու, ես կարծում եմ արդյունավետ են եղել, հակառակ դեպքում մենք չենք կարող մարտին այս թվերը ունենալ, սա իմ համոզմունքն է, բայց կարծում եմ նաև վերլուծության արդյունքներում կգանք այս նույն եզրահանգմանը։ Բայց նաև այդ ֆոնին ուզում եմ հիշեցնել, որ մենք 2020 թվականի մայիսին մոտ 70,000 աշխատատեղ կորցրել էինք, այո, մայիսի հաշվակներով ապրիլին արդեն 70,000 աշխատատեղ կորցրել էինք հիմա, բայց նաև այդ բացարձակ թիվը արդեն գերազանցված է, այսինքն այդ համենայն դեպս թվաբանության պարտադիր չի նույն տեղերը այդ աշխատատեղերը վերականգնված լինեն, կարող են այլ տեղերում բացված լինել, համենայն դեպս բացարձակ թվով վերականգնված է։ Շատ լավ, ես առաջարկում եմ անցնել օրակարգի հաստատմանը, օրակարգի հաստատման վերաբերյալ առաջարկություններ, խնդրեմ պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, 44-րդ հարցը Արցախի քաղաքացիների աջակցության ծրագրում հնարավոր զեկուցվող հարցերի փաթեթում հնարավոր է խմբագրական բնույթի փոփոխությունների կարիք լինի, միջև ստորագրելու աշխատակազմի հետ կաշխատենք, կներկայացնենք։ Շատ լավ, խնդրեմ պարոն Տերտերի։ Շնորհակալություն, նաև 31-րդ հարցի հավելվածում տեխնիկական վրիպակ ունենք, եթե թույլ տաք կուղենք նոր կներկայացնենք ստորագրման, համապատասխանեցնենք որոշմանը։ Շատ լավ, այլ չկան, համեցեք դիտին ավարտ։ Շնորհակալություն, կներեք, մենք 32-րդ հարցում եւս տեխնիկական ուղման հարց կա, այդպես ներկայացնենք ստորագրության ձեր թույլտվությամբ։ Շատ լավ, այլ ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմօրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատվում է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 36 Հայաստանի Հանրապետության Արտակարգ իրավիճակների նախարարությանը գումար հատկացնելու Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում և դեկտեմբերի 30-ի 20 թվականի 22-15 նորոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյան, խնդրեմ պարոն Փիլոյան։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությանը գումար հատկացնելու Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22-15N որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի ընդունումը պայմանված է 2021 թվականի փետրվարի 4-ին ընդունված Ադրբեջանի Հանրապետության կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների մասնակցած անձանց և հանրության հոգեբանական վերականգնման կարգը հաստատելու մասին կառավարության համար 131-N որոշման պահանջներից։ Վերանշված որոշմամբ նախատեսված թիրախային խմբերին հոգեբանական աջակցություն տրամադրման, նրանց հոգեվիճակի բարելավման, կայունացման, տագնապի մակարդակի իջեցման, լիարժեք կյանքին վերադարձնելու, ներքին ռեսուրսները վերհանելու, ինքնուրույնությունը, ինքնավստահությունը,
ընդհանուր հոգեբանական առողջությունը վերականգնելու նպատակով Արտակարգ իրավիճակների նախարարության կողմից կազմակերպվել է հոգեբանական վերականգնման ծառայության ձեռքբերման բաց մրցույթ, որի արդյունքում հաղթող է ճանաչվել Սերդա Ղազարյանի անվան հոգեկան առողջության հիմնադրամը, որը համապատասխան ծառայությունը մատուցելու է ֆինանսական միջոցների հատկացման արդյունքում համաձայնագրի կնքման օրվանից սկսած 6 ամսվա ընթացքում։ Նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեով նախատեսված Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդի հաշվից արտակարգ իրավիճակների նախարարությանը հատկացնել 100 միլիոն դրամ հոգեբանական վերականգնման ծառայության ձեռքբերման համար։ Որոշման նախագծի ընդունման արդյունքում հնարավոր կլինի պետական բյուջեից տրամադրված միջոցների հաշվին իրականացնել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողություններին մասնակցած անձանց և հանրության հոգեբանական վերականգնումը։ Պարոն վարչապետ, նախագիծը նախնական հավանություն է արժանացել ապրիլի 20-ի մշտապես գործող ֆինանսատնտեսական նախարարական կոմիտեի նիստում, խնդրում եմ այն հաստատել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Փիլյան։ Հիմա եկեք հասկանանք հաղթած ընկերությունը կոնկրետ ինչ ծառայություններ է մատուցելու և ում։ Պարոն վարչապետ, ծառայությունը մատուցվելու է մեր ազգաբնակցությանը բոլոր խավերին առանց սահմանափակումների, ուղղակի առաջնորդության կարգով ծառայությունը մատուցվելու զոհված, անհայտ կորած, գերության մեջ գտնվող զինծառայողների ընտանիքի անդամներին, այնուհետև մարտական գործողությունների ժամանակ վիրավորված մեր զինծառայողներին և բնակության այլ խավերին։ Ծառայությունը մատուցվելու հետևյալ կարգով անհատական հոգեթերապիա և հոգեկան աջակցություն և նաև խմբային հոգեբանական աջակցություն և հոգեկան հոգեթերապիա, առցանց հեռախոսային հոգեթերապիա, թեժ գծով ծառայության մատուցում և հոգեբանական խմբերի տեղում արդեն աշխատանքի միջոցով։ Դա կապված է լինելու արդեն մեր բնակչի ցանկությունից։ Այսինք քաղաքացիները իրենք պիտի… Իրենք են որոշելու ինչպիսի ծառայություն են ցանկանում ստանալ։ Այսինք քաղաքացիները իրենք պիտի նախաձեռնեն, ուղղակի իրենք պետք է իմանան, որ կա այդպիսի հնարավորություն։ Նախաձեռնությունը, պարոն վարչապետ, նախաձեռնությունը մեր հոգեբանական աջակցության հաղթող կազմակերպության աշխատակիցների կողմից է լինելու զանգի միջոցով, արդեն որոշումը քաղաքացուն կլինի, թե ինչպիսի ինքը աջակցություն է ցանկանում ստանալ։ Շատ լավ, հարցեր համեցեք։ Շնորհակալ եմ, ավելի շատ հարց չի, մենք առաջարկա, որ առաջարկը մասնակիորեն է ընդունվել, նախինում մենք առաջարկել ենք, որ նոր միջոցառում էստեղ նախատեսվի, հենց նոր միջոցառումը կոդավորված նախատեսվել է, բայց անվանումը պահպանվել է, սա ավելի շատ տեխնիկական հարց է մեր պատկերացմամբ, առաջարկում ենք դա հաշվի առնել, և երկրորդը, ճիշտ ասած, մենք այդ նույն հարցերն էինք ձևակերպել, պարոն վարչապետ, թե արդյոք կարողանում ենք արդյունքային ցուցանիշներն ավելի որոշակի ասնել, թե ոչ, այնտեղ ընդհանրապես շահառուների թիվն է ներկայացված այսօրվա հաշվետվություն ծրագրի մեջ, եթե միայն այդքանն է որոշակի, էլի որևէ խնդիր չկա, բայց ժամանակի ընթացքում հավանաբար անհրաժեշտ կլինի որոշակի ասնել, որպեսզի հնարավոր լինի նաև հետագայում հաշվետու լինել ավելի մանրամասն, թե ինչ տեսակի ծառայություն և որ շահառուների շրջանակին է մատուցվել։ Շատ լավ։ Պարոն վարչապետ, սկզբունքորեն մենք դեմ չենք, այդ հարցը քննարկվել է, շահառուների հետ կապված շահառուների թիվ ըստ պայծառությամբ 10,000-ն է, սակայն դա մի դում ունի ավելանալու, իհարկե աշխատանքներից արդեն հետագա աշխատանքների հետ կապված, և նաև այնտեղ մենք սկզբնականում նաև նախորոշել ենք, որ շահառուների տվյալները ներկայացնելու է պաշտպանության նախարարությունը, սակայն աշխատանքների ընթացքում չի բացառում, որ նույն տվյալները ներկայացնի և նաև սոցապ նախարարությունը, առողջապահության նախարարությունը, ինչու չէ նաև մեր կողմից և բնականաբար նաև այդ հոգեբանական աջակցություն ցուցաբերող կազմակերպության կողմից։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումը կայացված է։ Քննարկում ենք հարց համար 37-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին հարցը, զեկուցող ֆինանսների նախարար Ատոն Ջանջուղեզյան։ Շնորհակալ եմ, մեծ արգավարչապետ, հարգելի գործընկերներ, մենք ամեն օր բյուջետային գործընթացի առանձին դրվագներին առնչվում ենք և որոշումներ ենք կայացնում, բայց տարվա մեջ մի քանի կետում անհրաժեշտություն է առաջանում համապարփակ վերաբերմունք արտահայտել բյուջետային գործընթացին ընդհանուր առմամբ, և այդ տեսակետից
բյուջետային գործընթացի մասնանդիսացով բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը բավականին կանոնակարգված գործընթաց է և կառավարությունը ունի պարտավորություն մինչև յուրաքանչյուր տարվա մայիսի 1-ը ազգային ժողով ներկայացնել նախորդ տարվա բյուջեի կատարման արդյունքները բացահայտող տարեկան հաշվետվությունը, ընդ որում նաև սահմանված է օրենսդրությամբ պահանջների բազմությունը, որոնց պետք է բավարարի որևէ տարվա բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը, և ըստ այդմ ենթադրվում է, որ այն պետք է պարունակի ինչպես համեմատական ցուցանիշների վերլուծությունը տվյալ տարվա համար հաստատված ծրագրային ցուցանիշների համեմատությամբ փաստացի ցուցանիշների, այնպես էլ փաստացի ցուցանիշների և հաշվետու տարվա նախորդող ցուցանիշների փաստացի մեծությունների հետ համեմատությունները, պետք է պարունակի տեղեկատվություն այն փոփոխությունների վերաբերյալ օրենսդրության, որոնք կարող էին ազդել բյուջեի կատարման արդյունքների վրա, պետք է պարունակի կառավարության պահոստային ֆոնդի օգտագործման վերաբերյալ տեղեկություններ, ինչպես նաև պետական պարտքը բացահայտող ցուցանիշները պետք է ներառված լինեն հաշվետվության մեջ։ Բացի այդ, հաշվի առնելով, որ 2019 թվականից սկսած նաև ծրագրային ձևաչափով է հաստատվում բյուջեի մասին օրենքը և բյուջեն որևէ տարվա, ենթադրվում է, որ պետք է նաև ծրագրային ձևաչափով ներկայացվի, թե օգտագործված ֆինանսական միջոցների հաշվին ինչ արդյունքներ են արձանագրվել բովանդակային առումով, և ներկայացված փաստաթուղթը պարունակում է ոչ միայն օրենքով պահանջված այս տեղեկությունները, այլ նաև այլ տեղեկություններ, որոնք նպատակահարմար է գտնվել ներառել փաստաթղթի մեջ, որպեսզի հնարավորինս լիարժեք լինի 2020 թվականի պատկերը բացահայտող փաստաթուղթը։ Եվ հենց այդ տեսակետից թերևս կիսատ կլիներ ներկայացումը, եթե մենք ճանրադառնայինք 2019 թվականի արդյունքներին և 2020 թվականի մուտքի համար ձևավորված միջավայրին, իսկ 2019 թվականը ավելորդ չեմ համարում ևս մեկ անգամ անդրադառնալ արձանագրելուն այն ցուցանիշներին, որոնք տեղի են ունեցել 2019 թվականի կատարման արդյունքներով, և ըստ այդմ, ինչպես բազմից սառիթ է եղել հնչեցնել, մենք ունեցել ենք վերելքի ժամանակահատված 2019 թվականին համաշխարհային տնտեսության 2.9% իրական աճի պայմաններում Հայաստանի տնտեսությունը աճել է 7.6%-ով։ Սա ենթադրում է, որ հնարավորություններ են ձեռել նաև փոխել պարտավորությունների կատարման շրջանակը, որովհետև ինքնանպատակ չի տնտեսության աճը, ենթադրվում է, որ տնտեսության աճը հնարավորություններ են ձեռում նաև վերաբաշխման համար, ինչը կատարվում է հարկային եկամուտների միջոցով, հարկային համակարգի միջոցով, և ըստ այդմ ևս մեկ արձանագրում, որը էլի առիթ եղել է ունենալ, 2019 թվականին մենք անվանական արտահայտությամբ 16%-ով ավելի մեծ հարկային եկամուտներ ենք ունեցել, քան 2018 թվականին։ Բայց սա թերևս էլի կիսատ կլիներ, եթե չասենք, որ բացի անվանական արտահայտության աճից մենք ունեցել ենք նաև հարաբերական ցուցանիշի նշանակալի փոփոխություն, շուրջ 1.4%-ական կետով աճել է նաև հարկեր համախառն ներքին արդյունք հարաբերակցության ցուցանիշը, որը ընդունված է գնահատել երկրի կարողությունը կատարել հարկային համակարգի միջոցով վերաբաշխում, ինչը նշանակում է ստանալ հարկային եկամուտներ և դրա շնորհիվ կատարել անհրաժեշտ ծախսեր։ Եվ դրանաբանորեն այս հնարավորությունները օգտագործվել են պարտավորությունների որակը փոխելու ուղղությամբ, իսկ պարտավորությունների որակին նույնպես առիթ եղել է նախկինում անդրադառնալ։ Մենք ունենք գործող կարգավորումներ, որոնց շրջանակում պետությունը ստանձնել է պարտավորություններ տարբեր խումբ շահառուների նկատմամբ, կրկին մի փոքր անդրադառնալով մեր բյուջեի կառուցվածքի տրամաբանությանը, կուզենայի նշել, որ ըստ էության օրենքներով կարգավորվում է պետական բյուջեի ներկա հնարավորություններով սահմանված կամ առաջարկվող կանխատեսումների շրջանակում մոտավորապես 85%-ը ծախսերի, ինչը նշանակում է, որ ըստ էության մեր հնարավորության 85%-ը արդեն իսկ ամրագրված է օրենքներով։ Եվ այս տրամաբանությամբ 2019 թվականի վերելքը հնարավորություն տվեց փոխել իրավիճակը, փոխել այն տեսակետից, որ
ծախսային մինչ այդ ունեցած քաղաքականությունների համար նախատեսված միջոցները վերանայվեցին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բնագավառում շուրջ 11% աճ ունեցանք հատկացումների և բնականաբար դրան համարժեք նաև կատարողականի։ Առողջապահության բնագավառում 22% աճ 2019 թվականին ունեցանք նախորդ տարվա հետ համեմատած։ Կապիտալ ծախսերը, որոնք մշտապես գնահատվել են որպես հնարավորություն նպաստել ենթակառուցվածքային ծրագրերի առաջընթացին, դրանով իսկ նպաստելով տնտեսական աճի պոտենցիալի մեծացմանը, 2019 թվականին անվանական արտահայտությամբ 18-ի համեմատությամբ 30%-ով աճեցին։ Հարաբերական աճը 0.4%-ային կետեր կամ կազմեց համախառն ներքին արդյունքի 2.9%-ը։ Եվ արդյունքում բյուջեի հիմնական ցուցանիշների կատարման մենք հանգեցինք դեֆիցիտի 1% մոտավորապես մեծության, ինչը այլ տեսակետից գնահատվում է որպես հարկաբյուջետային քաղաքականության համեմատաբար չեզոք ազդեցություն տնտեսության և տնտեսական ցուցանիշների զարգացման տեսակետից։ Սա հիմնականում այն նկարագիրն էր բյուջեի տեսակետից, որով մենք մուտք գործեցինք 2020 թվականը։ Ինչու է սա կարևոր, որովհետև հարկաբյուջետային քաղաքականությունը ենթադրվում է, որ պետք է լինի համարժեք տնտեսական յուրաքանչյուր պարբերաշրջանին։ Եվ երբ տնտեսական վերելք է տեղի ունենում, եթե այլ կերպ նկարագրելու լինենք այդ համարժեքությունը, այդ ժամանակահատվածում ենթադրվում է, որ հարկաբյուջետային քաղաքականությունը ոչ թե պետք է իր գործիքակազմով ավելացնի այդ վերելքի նպաստող գործոնները, այլ ընդհակառակը ունենա համատաբար պակաս խթանող ազդեցություն կամ երբեմն նաև չեզոք կամ զսպող ազդեցություն, ինչու որպիսի կարողանակ ուտակել այն դիմադրողականության պաշարը, որը պետք է օգտագործվի անխուսափելիորեն սպասվող պարբերաշրջաններում տնտեսական, երբ անկումը դառնալու է անխուսափելի։ Եվ այդ տրամաբանությամբ 2019 թվականին կուտակված այս դիմադրողականության պաշարը մեզ թույլ տվեց 2020 թվականի մեղմ ասած ոչ այնքան պարզ տարվա ընթացքում տնտեսության և բյուջեի տեսակետից, իսկ եթե փորձենք իրենց անուններով կոչել, ապա ամբողջ աշխարհը ցնցած համավարակի և տարածաշրջանի ու մեր երկրի պատերազմի գործոնով պայմանավորված ցնցումներին դիմակայել, արդյունքում ունենալով արձանագրում կայուն վիճակի, մակրոտնտեսական ցուցանիշների կայունության և հարկաբյուջետային կայունության։ Ընդ որում շատ կարևոր է, որ այս արձանագրումը միայն մեր ներքին օգտագործման արձանագրում չի, այս արձանագրման հետ հաշտ են, այսպես ասած, նաև մեր ինչպես միջազգային զարգացման գործընկերները, այնպես էլ միջազգային ինստիտուցիոնալ ներդրողները։ Առաջին դեպքում կարող է թվալ, թե այդ հաշտ լինելը և արտահայտվելը ինչպես մեր կողմից իրականացված հարկաբյուջետային քաղաքականության, այնպես էլ իրականացված հակաճգնաժամային միջոցառումների վերաբերյալ արտահայտությունները ընդամենը զգացմունքային են, երբ խոսքը վերաբերում է մեր միջազգային զարգացման գործընկեր ֆինանսական կազմակերպություններին, արժույթի միջազգային հիմնադրամ, համաշխարհային բանկ, ասիական զարգացման բանկ, Եվրամիության կառույցներ և այլն, բայց իրականությունն այն է, որ չկա այդպիսի բացարձակ զգացմունքային ընկալում։ Ճիշտ հակառակը, դրանք դրսևորվել են նաև տարվա ընթացքում կոնկրետ գործողություններով, մասնավորապես նույն արժույթի միջազգային հիմնադրամի հետ մեր ունեցած ծրագրի շրջանակում մենք ստացել ենք ամենաարագ աջակցությունը 2020 թվականին, հաշվի առնելով տնտեսական հանգման կանխատեսումը մեր արժույթի միջազգային հիմնադրամի հետ ունեցած ծրագրի շրջանակում, որը ըստ էության ֆինանսական միջոցների հատկացում կառավարությունը ընդհանրապես չէր նախատեսում, այն իր բովանդակությամբ ավելի շուտ կանխարգելիչ կամ պահուստային բնույթ ուներ, և առհասարակ արժույթի միջազգային հիմնադրամի մանդատը ենթադրում է աջակցություն վճարային հաշվեքշրին երկրի կամ այլ կերպ ասած կենտրոնական բանկի խնդիրներին մասնակցություն, իսկ այս դեպքում օգտագործվել է այդ հնարավորությունը և ընդլայնված հնարավորությունը, ընդ որում, որպեսզի մենք կարողանանք իրականացնել այն հարկաբյուջետային քաղաքականությունը, որը անհրաժեշտ էր ճգնաժամի ժամանակ։ Բացի այդ, ուղղակի որպեսզի կիսատ չլինի էլի ասվածը, պետք է նկատի ունենալ, որ արդեն միջազգային ֆինանսական շուկաներում գործող ինստիտուցիոնալ ներդրողների
դիրքորոշումն էլ արտահայտվել է 2021 թվականին, արդեն իսկ հայտնի և տեղաբաշված Եվրոպարտատոմսերի նկատմամբ արտահայտված վերաբերմունքում։ Հետևաբար, այն գնահատականը, որը մենք արձանագրել ենք մեր պատկերացման հաշվետվության մեջ կապված 2020 թվականին արձանագրված արդյունքների հետ, միայն մեր գնահատականը չի, և այդպիսի գնահատականի արտահայտություններ տարբեր և բազմաթիվ եղել են։ Հիմա վերադառնալով արդեն թվային մասին, կուզենայի նշել, որ հարկաբյուջետային քաղաքականության տրամաբանությամբ ճգնաժամի ժամանակահատվածում պետք կանխատեսվել էր, որ մենք ունենալու ենք տնտեսական անկում և հետևաբար նաև ավելի ցածր հարկային եկամուտներ և պակաս հնարավորություններ, բայց հենց այդ կուտակված պաշարը մեզ հնարավորություն է ընձեռել, որպեսզի մենք պարտ ներգրավելու ճանապարհով չփոխենք առանձնապես մեր վարկագիծը ծախսային քաղաքականության մեջ բյուջեով նախատեսված, ինչը հնարավորություն է տվել ոչ միայն ամբողջ ծավալով, այլ նաև ժամանակին և գործող կարգավորումներով նախատեսված ստանձնված բոլոր պարտավորությունների կատարման համար։ Վերադառնալով կրկին մի փոքր պաշարին, ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ կառավարության պարտ համախառ ներքին արդյունք հարաբերակցությունը 2019 թվականի վերջին կազմում էր 50%-ից ցածր, ինչը գործող հարկաբյուջետային կանոնների տրամաբանությամբ, որոնք հաստատված են օրենքով, մի շեմ է, որի համար կիրառվում են որոշակի կանոններ, ինչը հնարավորություն տվեց, ինչպես արդեն ասացի, նոր պարտք ներգրավելու ճանապարհով պահել հարկաբյուջետային քաղաքականության տրամաբանությունը ճգնաժամի ժամանակահատվածի համար։ Արդյունքում մենք իհարկե ունեցանք ավելի մեծ դիֆիցիտ, քանի սկզբանե ծրագրավորված էր, սկզբից մենք ունեինք բյուջեով 2.3% համախառ ներքին արդյունքի սպասվող դիֆիցիտի մեծություն, կամ բացարձակ թվով 161 միլիարդ դրամ մոտավորապես, փաստացի մենք ունեցանք 334 միլիարդ դրամ, կամ շուրջ 5.5% համախառ ներքին արդյունքի, և սա այն գինն է ըստ էության, որը վճարվել է, որպեսզի մենք կարողանանք մեղմել ազդեցությունը տնտեսական անկման, ինչը պայմանավորված էր, ինչպես արդեն ասացի, երկու հիմնական գործոններով։ Պարտքի մակարդակը, կառավարության պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցության մակարդակը 20 թվականի արդյունքներով կազմել է 63.5%, ինչը նույն հարկաբյուջետային կանոնների տրամաբանությամբ գերազանցում է 60% շեմը, սա պարտավորեցնում է նույն կանոններով կառավարությանը ներկայացնել այնպիսի հարկաբյուջետային քաղաքականության նախագծում և շրջանակ մակրո և հարկաբյուջետային, որպեսզի 5 տարվա ընթացքում վերադառնանք 60%-ից ցածր շեմին կառավարության պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցության, սա այն շեմն է, որը գնահատվում է առայժմ գործող տրամաբանությամբ ամբողջ աշխարհում, որպես համեմատաբար ռիսկի տեսակետից կառավարելի։ Եվ մեր հաջորդիվ արդեն մեր ծրագրերում, երբ որ քննարկենք 2022-24 թվականի միջնաժամկետ ծախսային ծրագրերը, մենք կփորձենք ներկայացնել հենց այդ տրամաբանությամբ կազմված շրջանակներ։ 2020 թվականի համար կարևոր է նաև նշել, որ հակաճգնաժամային միջոցառումները ըստ էության նախատեսվել են բավարար չափով տիրախավորված և հասցեավորված, արդյոք եղել են բաստողումներ, թե ոչ տրամաբանական կլինի, որ մենք արձանագրենք, որ չէին կարող նաև չլինել, բայց դրանք եղել են առավելագույնս հասցեական և տիրախավորված։ Մենք նաև ունենք այդպես գնահատականներ, թե ինչպիսին է հարաբերակցությունը ամբողջ աշխարհում, ինչպես է փոխվել իրավիճակը, և ըստ այդմ զարգացող երկրների համաձայնությամբ մենք մոտավորապես համադրելի ենք, այսինքն մեր, եթե միայն թվերի մասով դիտարկելու լինենք, ոչ թե դրանց տակ կած բովանդակությամբ, ապա թվերի մասով մենք համադրելի իրավիճակում ենք։ Ես ներողություն եմ խնդրում, որ երկար ստացվեց, կարծում եմ տարվա մեջ մի քանի անգամ գոնե արժի անդրադառնալ այն հարցին, որին անդրադառնում ենք ամեն օր հատվածավորված։ Շնորհակալ եմ, եթե հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել։ Իհարկե, փաստաթուղթը պատրաստված է բոլորի համատեղ ջանքերով և ներկայացվելու է ազգային ժողով ու քննարկման գործընթացը կազմակերպելու է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Ջանջուղազյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի բյուջեի հետ կապված կար գուցե հիմա էլ կա մի շատ մեծ և կարևոր շահարկում, խոսքը Հայաստան Համահայկական Հիմնադրամի կողմից փոխանցված գումարների մասին է,
Եվ գիտեք, թե ինչ շարգումներ կային, որ այդ գումարները կառավարությունը պարգևավճարները վճարել, չգիտեմ, այլ կարիքներ է հոգացել։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ռազմական դրության պայմանավորված ծախսերի համար կառավարությունը հատկացրել է, իրականացրել է շուրջ 120 միլիարդ դրամի հատկացում։ Այդ 120 միլիարդ դրամից 52 միլիարդ դրամն է, որ հատկացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից։ Այսինքն կառավարությունը ընդհանրապես ռազմական դրության հետ կապված 120 միլիարդ դրամի հատկացում է իրականացրել, բայց հիմնադրամը այդտեղ ունի 52 միլիարդ դրամի չափաբաժին, այսինքն 50%-ից պակաս։ Նաև ուզում եմ ընդգծել, որ ես վերջերս տեղի ունեցած մարտի 15-ին տեղի ունեցած Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստում ներկայացրել եմ ընդհանուր առմամբ ծախսերի բացվածքը, և որի արդյունքում հոգաբարձուների խորհուրդը տարածել է հայտարարություն, որտեղ ասվում է, որ խորհուրդը վստահություն է հայտնել, որ պատերազմի ընթացքում հավաքագրված գումարները նպատակային են օգտագործվել։ Սա արձանագրված փաստ է, և նաև ուզում եմ իհարկե շնորհակալություն հայտնել բոլոր նվիրատուներին և բոլորիս ուշադրությունը հրավիրել մի, կարծում եմ, էական և կարևոր հանգամանքի վրա։ Մինչև 2020 թվականի սեպտեմբեր ամիսը, այսինքն 1992 թվականից մինչև 2020 թվականի սեպտեմբեր, Հայաստան համահայկական հիմնադրամի հողովակով հանգանակվել է 247 միլիոն դոլար, այսինքն 28 տարվա ընթացքում հանգանակվել է 247 միլիոն դոլար Հայաստանում և Արցախում ծրագրեր իրականացնելու համար։ 44-օրյա պատերազմի ընթացքում հանգանակվել է 212 միլիոն դոլար, այսինքն ըստ էության 44 օրում հանգանակվել է 28 տարվա ընթացքում հանգանակվածի ավելի քան 70% չափ գումար։ Եվ սա արձանագրում առաջին, երկրորդը, վերջերս մենք որոշում կայացրինք, որ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով Արցախում 110 միլիարդ դրամի ենթակառուցվածքային և բնականաշինության ծրագիր կիրականացնենք։ Եվ ուզում եմ ընդգծել, 3 տարվա ընթացքում կիրականացնենք այս ծրագիրը, ուզում եմ ընդգծել, որ սա Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից, ստեղծման օրից, Արցախում իրականացված բոլոր ծրագրերից, այսինքն բոլոր իրականացված ծրագրերից ավելի մեծ ծրագիր կլինի։ Այսինքն 3 տարվա ընթացքում Արցախում կիրականացվի ավելի մեծ ծրագիր, քան իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի ստեղծման օրից 29 տարվա ընթացքում։ Սա էլ երկրորդ արձանագրումը։ Իհարկե ես հույս ունեմ, որ նաև ազգային ժողովում բյուջեի կատարման մասին հաշվետվության ժամանակ, մանրամասն նաև դրմփակ ռեժիմով, որովհետև ռազմական դրության հետ կապված ծախսերը կարծում եմ պետք է քննարկվի դրմփակ ռեժիմով, և պետք է տող առ տող ներկայացվել, այն ինչ որ հրապարակային չենք կարող ասել, տող առ տող պետք է ներկայացվի, թե 120 միլիարդ դրամը ինչի վրա է ծախսվել, որպեսի այս թեման անշրջելիորեն և վերջնականապես փակվի, եթե իհարկե դեռևս փակված չի։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան հարցեր, համեցեք, պանով այս։ Արա վարճապետ, 2020 թվականի հարկային եկամուտների հավաքագրման մասով կուզեմ ավելացնել, որ ճգնաժամային և հետ ճգնաժամային ժամանակահատվածում հարկային վարչարությունը արդյունավետությունը գրանցել, մասնավորապես վարչարության արդյունավետությունը բնութագրող երկու չափանիշները, խոսքը հարկեր հնա հարաբերակության և հարկերի սահմանության գործակցի մասին է, բարելավել են այն առումով, որ տարեկան հարաբերակությունը կազմել է նախորդ տարվանից 0.11% ավել, 2019 թվականին, ինչպես նշեց պարոն Ջանջուղազյան, այն կազմել է 22.29% կետ, իսկ 20 թվականին 22.4%։
սահմանության գործակիցը 092։ Այլ հավասար պայմաններում, հավասար սահմանության գործակից ունենալու պայմաններում մենք 20 թվականին պակաս հավաքագրված, 19 թվականի նկատմամբ պակաս հավաքագրված 78.1 միլիարդ դրամի փոխարեն կունենայինք 153 միլիարդ պակաս։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, սկսեմ հենց այդ մասից, եթե թույլ տաք, այո, իսկապես անկման ժամանակահատվածին ավելի բնորոշ է հարկեր հնարավերակցության նվազում, այսքան այլ հավասար պայմաններում, եթե նույնիսկ դա տեղի ունեցած լիներ, դա կարող էր գնահատվել որպես օրինաչափ, բայց մենք ունեցել ենք հակառակ պատկեր և դրան բազմից առիթ եղել անդրադառնալու, դա ավելի շատ մեր հարկ վճարողների շնորհիվ է, և այդ տեսակետից կարծում եմ, որ պետք է նաև շարունակվի այդ ընկալումը, որ այդ հարկի վճարումը պատվաբեր է, և դա հնարավորություն է իրականացնել ծրագրեր, բայց միայն այդքանը չէ հավանաբար, որ պետք է այս դեպքում ասվի, մենք շատ կարևոր նաև առաջընթաց ենք ունեցել նույն ներքին պարտքի շուկայում, և այդ տեսակետից նույնպես շատ արժեքավոր է, որ մեր ներդրողները ներքին շուկայում, ներքին պարտատոմսերում ունեցել են շատ համարժեք վարքագիծ, և մենք ըստ էության գործնականում առանց որևէ ցնցման ունեցել ենք այն ծրագրի կատարումը, ինչը որ նախանշված էր, արդեն փոփոխված, վերանայված սցենարի շրջանակում, այլ կերպ ասած մենք մոտավորապես 2 անգամ ավելի մեծ ներքին պարտքի հաշվին դիֆիցիտի ֆինանսավորման ծրագիր ենք իրականացրել, շնորհիվ ներդրողների, ինչը վկայում է նաև արդեն ներքին շուկայում ներդրողների մասն է խոսքը, ինչը ևս մեկ վկայություն է նրա, որ գնահատվել է իրականացված քաղաքականությունը համարժեքորեն։ Սա բովանդակային մասով, իսկ արդեն քննարկումների հետ կապված ուղղակի կուզենայի նշեցնել, որ ընթացակարգը ենթադրում է, որ յուրաքանչյուր ոլորտային ծրագրերի համար պատասխանատու մարմին իր կողմից իրականացված միջոցառումների քննարկման հնարավորություն է ունենալու ազգային ժողովի համապատասխան մշտական գլխադասային հանձնաժողովներում, և այդտեղ կբացահայտվեն բոլոր մանրամասները, այդ թվում նաև փակ ընթացակարգով համապատասխան հանձնաժողովում շուրջ 124 միլիարդ դրամ ռազմական գործողություններով պայմանավորված լրացուցիչ ծախսերը։ Շնորհակալություն։ Այստեղ ես կարևոր եմ համարում ընդգծել, այո, այդ 120 միլիարդը առանձին կարծում եմ պետք է քննարկվել, որովհետև տեսեք, երբ որ ասում ենք ռազմական դրությամբ պայմանավորված ծախսեր, պետք է արձանագրել, որ նրանք ոչ միայն ռազմական ծախսեր են, այդտեղ կան հումանիտար բնույթի ծախսեր և այլն, և այդ բլոկը այնուամենայնիվ առանձին պետք է ներկայացվի հնարավորինս մանրամասն, որպեսզի հարցեր չառաջանան։ Ասվածի առաջին հատվածի հետ կապված, գիտեք, ես վերջին շրջանում գործարարների փոքր և ոչ միայն փոքր գործարարների հետ շփումներում արձանագրում եմ, որ այնուամենայնիվ վարչարարության ոլորտում մենք ունենք որոշակի դրական միտումներ, այն առումով, որ գործարարները ըստ էության արձանագրում են, որ մեր վարչարարությունը հարկային ոլորտում լիարժեք օրինական է, և նույնիսկ նրանք, ովքեր ենթարկվում են որոշակի պատժամիջոցների, իրենք էլ ընդունում են, որ այդտեղ, այսպես ասած, անարդարության և անազնվության տոկոսը կամ չկա, կամ շատ քիչ է, ինչը նշանակում է, որ մենք այն ռազմավարական նպատակադրումը դեպի շարժվում ենք, որ ըստ որի հարկային մարմինը ոչ թե պետք է այսպես պատժիչ կամ ուժային մարմին լինի, այլ գործընկեր լինի հարկ վճարողների հետ, և այդ ուղղությամբ նույնպես աշխատանք, կարծում եմ, պրոցես գնում է, և այդ հարկեր հնացուցանիշի ձեր նշած հարաբերակցությունը, կարծում եմ, շատ կարևոր ազդակ է դրա մասին վկայող։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր։ Չկան ստայդը համեցեք պանջարը։ Կարջ ուղակի պաստատուղթը ծավալունա մեջ մի փոքր խմբագրությամբ ձեզ ներկայացվի ստորագրության շնորհակալություն։ Ստայդը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 38 Արցախի կառավարության աջակցություն տրամադրելու վերաբերյալ համաձայնագրին հավանություն տալու մասին հարցը, զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ,
ներկայացվող նախագծով առաջարկում է հավանություն տալ Արցախի Հանրապետության հետ աջակցություն տրամադրելու վերաբերյալ ֆինանսական համաձայնագրի կնքմանը, մասնավորապես նախատեսվող համաձայնագրով նախատեսվում է 10 տարվա ընթացքում յուրաքանչյուր տարի լրացուցիչ 10 միլիարդ դրամի հատկացում Արցախի Հանրապետությանը պատերազմի հետևանքով գույքային վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցության ծրագրի շրջանակներում ֆինանսավորում տրամադրելու համար, մասնավորապես Արցախի կառավարության կողմից ընդունված երկու ծրագրի շրջանակներում նախատեսվում է գույքային վնասի փոխհատուցում իրականացնել ֆիզիկական իրավաբանական անձանց բացառությամբ բնակելի անշարժ գույքին, որի մասով առանձին որոշում արդեն կայացվել է, մասնավորապես նախատեսվող ծրագրով նախատեսվում է վնասի փոխհատուցում հատկացնել այն քաղաքացիներին և իրավաբանական անձանց, ովքեր պատերազմի հետևանքով կորցրել են հասարակական և արտադրական նշանակության շենք, շինություն, մարդատար և բեռնատար ավտոմեքենաներ, գյուղատնտեսական, շինարարական և այլ տեխնիկա, ձեռնարկատիրական գործունեության մեջ օգտագործվող հիմնական միջոցներ, կաթնատու և մսատու կենդանիներ, մեղվաընտանիքներ, պտղատու այգի և խաղող այգիներ։ Համաձայն որոշման մինչև 5 միլիոն դրամ աջակցությունը տրամադրվելու է միանվագ ֆինանսական տեսքով, 5 միլիոն դրամից ավել մուրակի տեսքով, որը հնարավորություն է տալուս Արցախում գործարար ծրագրեր իրականացնել, և միևնույն ժամանակ մուրակը նաև եկամտաբերություն է ապահովելու քաղաքացիներին մինչև 5 տարվա ընթացքում տարեկան 10%, այսինքն եթե ցանկություն չլինի նորից նույն ձեռնարկատիրական գործունեությունը ցավալեն, քաղաքացիները կարող են пассив եկամուտ ստանան։ Տարբեր շահառուների խմբով աջակցության չափը հնարավոր է հասնի յուրաքանչյուր վնասի փոխհատուցման պարագայով մինչև 100 միլիոն դրամի, մասնավորապես ոչ բնակելի շենք և շինությունների կորստի պարագայում։ Բացի սրանից նաև մյուս ծրագրով նախատեսում է պատերազմի հետևանքով Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում նախկինում բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց վարկային պարտավորությունների ամբողջական փոխհատուցում, իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների մինչև 50%-ի փոխհատուցում։ Մյուս ծրագրով նաև առաջիկա 3 տարիներին Արցախի Հանրապետությունում մշտապես բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց հիփոթեքային և գյուղատնտեսական և փոքր ձեռնարկատիրական գործունեության վարկերի մասով մասնակի կամ ամբողջական փոխհատուցում առաջիկա 3 տարիների համար։ Ընդհանուր առմամբ կարող ենք փաստել, որ արդեն հաստատված և նաև այս ծրագրով պատերազմի հետևանքով քաղաքացիների և իրավաբանական անձանց կրած գույքային վնասների ամբողջական փոխհատուցման կարգավորումները սրանով ապահովում ենք, և արդեն առաջիկայում Արցախի կառավարության հետ համատեղ կսկսվեն այս գործընթացը, նաև անդրադառնալով, որ նաև ձեր խոսքում նշեցիք, բնակելի տների շինարարության հետ կապված, այս պահին արդեն 3 մասով որոշ աշխատանքներ կատարում են, նախորդ շաբաթ Արցախ այցելության ընթացքում ինքս էլ ականատես եղա, մասնապես գյուղական համայնքներում նախկինում կիսակառույց լքված տների մասով արդեն շինարարական աշխատանքներ են իրականացվում, դրա շնորհիվ նախկինում Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքների բնակիչներից մինչև 300 ընտանիք արդեն վերադարձել է Արցախ, և այդ գյուղական համայնքների նոր տներում բնակություն է հաստատում, Ստեփանակերտում արդեն բազմաբնակարան շենքերի մասով որոշ աշխատանքներ են նախանշված, և համահայկական հիմնադրամի միջոցով քաղաքային համայնքներում մի քանի արդեն շինարարական մրցույթներ են հայտարարված, և արդեն մեկ ամսվա ընթացքում այդ մրցույթները կամփոփվեն, և այդ մասով նույնպես աշխատանքները կսկսվեն։ Շնորհակալ եմ։ Պարոն Արաքելյան, ես առաջարկում եմ միանգամից 41-րդ հարցն էլ ներկայացրեք։ Շնորհակալություն։ ներկայացվող նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության պահոստային ֆոնդից Արցախի Հանրապետությանը տրամադրել 4 միլիարդ 67 միլիոն դրամ դրամաշնոր երկու ծրագրերի մասով Արցախի Հանրապետության քաղաքացիներին կոմունալ վճարների, էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների սուբսիդավորման նպատակով 2020 թվականի դեկտեմբեր-հունվար ամիսների փոխհատուցման հատկացումները, իհեսնեմ, որ այս ծրագիրը մենք դեռ պատերազմի ընթացքում ենք սկսել, սեպտեմբեր ամսից Արցախում կոմունալ վճարների փոխհատուցումը իրականացվում կառավարության կողմից, սրա շրջանակներում ամբողջ 2021 թվականի ընթացքում շարունակվելու է սուբսիդավորումը, սրա շրջանակներում հատկացնում ենք հերթական դրամաշնորը, որը փոխհատուցելու է էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների վճարը։ Նաև 2021 թվականի հունվարից Արցախում իրականացվում է նաև աշխատանքի խրախուսման ծրագիր, մասնավորապես
ոչ պետական ընկերությունների կողմից եկամտային հարկի փոխհատուցման ծրագիր է իրականացվում։ Սրա շրջանակներում հունվար-փետրվար ամիսների համար 420 միլիոն դրամաշնորհի հատկացում է սրա շրջանակներում։ Այս ծրագիրը նաև փաստեմ, որ արդեն իր փոքր արդյունքը տվել է, մասնապես մարտ ամսին փետրվարի համեմատ Արցախում մասնավոր ոլորտում մոտ 600-ով նոր աշխատատեղեր են ստեղծվել, որ եթե համեմատենք նաև նիստի սկզբում ձեր նշած թվերի հետ համադրենք, Հայաստանի աճի տեմպերից ավելին է, և հետ պատերազմական վիճակում կարծում ենք բավականին մեծ ձեռքբերում է։ Սա նաև փաստում է, որ բացի զուտ ֆինանսական աջակցության ծրագրերից, մեր ծրագրերը նաև նպատակ ունեն աշխատատեղերի ստեղծման և կայուն եկամուտի ապահովման։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այսպիսով հարգելի գործընկերներ, մենք եթե նաև 10 միլիարդը հաշվի առնենք, մենք կարող ենք արձանագրել, որ ըստ էության նոյեմբերից այս կողմ Արցախի հետ կապված ծրագրերի իրականացման նպատակով մենք արդեն շուրջ 50 միլիարդին մոտիկ հատկացում ենք իրականացնում, ճիշտ եմ, չէ՞ ասում թիվը, 50 միլիարդ, նույնիսկ եթե նախկինում 31 միլիարդ էր, գումարենք այս 10 միլիարդը, որ իհարկե բյուջետային աջակցության խնդիր է, բայց էլի ծրագրային է, գումարած 4 միլիարդը արդեն 50 միլիարդ դրամ անցնում է, և նաև ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ կառավարության նախորդ նիստերից մեկում հաշվի առնելով նախատեսվածից բյուջեի եկամուտների ավել մակարդակը, մենք մեր պահոստային ֆոնդը մեծացնելու որոշում ենք կայացրել, պան Գրիգորյան, երկու բառով ներկայացրեք։ Շնորհակալություն, պան վարչապետ, իրոք հնարավորությունների հաշվին բոլոր գերատեսչություններից շատ և քիչ տարբեր չափերով իհարկե մոտ 40 միլիարդով պահոստավորման ֆոնդը մենք համալրեցինք, ինչը որ շատ կարևոր է, որովհետև այնուամենայնիվ անցած տարվա երկու ծանրագույն ստրեսը հանգեցնում է նրան, որ այս տարի մենք որոշ ծախսերի իմաստով շեղումներ կունենանք, և մասնավորապես իհարկե ձեր ճանապարհային քարտեզով մատնանշված միջոցառումներն են, որոնք իհարկե չեն եղել և չեն կարող լինել պլանավորված անցած տարի կամ դրանց զգալի մասը, բայց այնուամենայնիվ մենք ռազմավարական մոտեցում ունենք, որ բնականաբար այդ բոլոր միջոցառումները պետք է լիարժեք իրականացվեն, բայց փորձենք իրականացնենք այնպես, որպեսզի ֆինանսական մոդելից երկիրը չշեղվի, և այս պայդրությամբ դա ստացվում է, ըստ կանխատեսումների նույնպես դա ստացվում է, և կարծում եմ մենք հնարավորություն կունենանք ճանապարհային քարտեզով նախատեսված միջոցառումները իրականացնել առանց պարտկային շեմի վրա հատուկ ազդեցության։ Սա շատ կարևոր է, և պարոն վարչապետ, մի հավելում ձեր ասածին ասեմ, որ Արցախի ծրագրերով, այո, 10 և 4-ը, եթե գումարենք, և փաստացին, եթե գումարենք, այո, չտեք ասում 50 միլիարդի շրջանակներում, բայց եթե մինչ օրս հաստատված միջոցառումների իրականացումը մոտավորապես 2-3 ամիսը մոտակա հաշվենք, արդեն գումարը կազմում է մոտավորապես 74 միլիարդ աջակցության։ Այսինքն ես ասում եմ, մենք ծրագրերի ավարտի ընթացքին, որոնք ընթացք են ամփոփվելու, այսինքն հաստատված ծրագրերով, եթե այս որոշումները մենք այսօր ընդունենք, ընդհանուր ծավալը 74 միլիարդ է կազմելու։ Բայց դուք ասցիք հնարավորություններով են 40 միլիարդ ավելացրել, այդ բյուջեի եկամտային մասի կանխատեսումների փոփոխությամբ չէինք ավելացրել 40 միլիարդ, հնարավորություններով դեռ որ պիտի ավելացնենք, թե չէ։ Ճիշտ եք ասում, պարոն վարչապետ, զգալի մասը այդ ավելացումների մոտ 20 միլիարդի կարգի, եթե չեմ սխալվում, դա գերակատարումներն էր, այսինքն մաս-մաս է, և այո, կա դեռևս ռեզերվներ, որ հնարավորությունների հաշվին, բայց մեր կարծիքով նաև գերակատարումների հաշվին էլի կհամալրվի, բայց երկու բաղադրիչն էլ կա այդ ավելացման մեջ։ Շատ լավ, առաջարկում եմ քվեարկել հարցերը, քվեարկության է դրվում հարցամար 38, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քվեարկության է դրվում հարցամար 41, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։
Հարց ուղված է վարչապետին։ Այն այսօրվա ամբողջ օրվա քննարկման տրամաբանության մեջ է, ժամանակը երկու երկու րոպեն թույլ չի տա ասել ամենը, վաղը ես մեկնելու եմ Հայաստանից և չեմ կարողանա ելույթով հանդես գալ, մեկ այլ առիթով կխոսեմ, բայց հիմա ուզում եմ հնարավորինս կարճ շոշափել։ Դուք, պարոն Փաշինյան, այսօր ողջ օրվա ընթացքում բազմիցս ասում էիք, որ նախկինում տեղի ունեցած իրադարձությունները, նախկինները, թալանը, բանակը կողոպտելը, բադեն-բադենները,